Ինչ պես եք։ Իանալի է։ Երեխաներ, դուք հեքիաթներ սիրում եք։ Ահա, դուք իմ ընկերներն եք։ Իսկ դու գիտեք այսօրվա մեր հեքիաթը ում մասին է։ Դե։ Նիխնիխն եմ, ես ուզում եմ ասել, որ ավենի չատ սիրում եմ խաղեր խաղալ։ Բեպուկ! Այո? Բոլորը քո ընկերներն են։ Բոլորն իմ ընկերներն են։ Ավտոբուսա, ոչ թե մենք են գնացել թատրոն, այդ թատրոնն ա եկել մեր մոտ։ Երեք խոզուկները, Նիֆնիֆը, Նաֆնաֆը, Նուֆնուֆը։ Ուտենում ենք ոնց են իրանք խաղում, ու մենք էլ ենք իրանց հետ խաղացել, ու մենք լիքը բաներ ենք արել, ես 5 անգամ տվել եմ խոզուկներին։ Բեբուկ շարժական թատրոնը Երևան քաղաքում 60 բակի այցելելու, որտեղ իրականացնելու է համաճիկային թատրոնի ներկայացումը, ինչպես նաև հեքիաթի ընթերցումներ։ Ներկայացումները հիմնականում ինտերակտիվ ոճով են եւ համադրվում են այնպես, որ երեխաները մասնակից լինեն ներկայացման։ Կարմիր գլխարկը, 3 խոզուկները, շուտով ունենալու ենք պրեմիերաներ նաեւ։ Երեխաներ ի՞նչ եմ ուզում։ Որտե՞ղ ներկայացեք։ Երեխաները հասկացան, իսկ դուք ո՞չ։ Ես նոֆնուֆն եմ շատ բարի։ Չարկում եմ բալերով գնանք խաղալու։ Այո, գնանք։ Այո, ես պատմեմ։ Մեր նպատակներից մեկը եղել է այն, որ մեր թատրոն ավտոբուսը գնա եւ ներկայացումներ խաղա, որտեղ երեխաները ներկայացման եւ թատրոնի պակաս ունեն։ Հաշվի առնելով դրական փորձը, թե հանդիսատեսից եւ թե վարչական շրջանների աշխատակազմերից, այս տարի որոշեցինք ել ավելի ընդլայնել մեր համագործակցության շրջանակը։ Առհասարակ թատրոնը էական նշանակություն ունի որպես կրթության բաղկացուցիչ, որպես կրթական գործիք, քանի որ թե բովանդակության առումով երեխաները նյութ են ուսումնասիրում, թե արդեն խաղի, պլաստիկայի, երաժշտական ձևավորումը այստեղ էական նշանակություն ունի։ Մշակութային ու արվեստի ճյուղերն են երեխաների մոտ զարգանում, մասնակցելով նման ներկայացումներին։ Երևանի քաղաքապետանը մի քաղաքականություն է որդեգրել՝ արվեստը, մշակույթը հնարավորինս հասանելի դարձնել։ Այս նախագծով ցանկանում ենք քաղաքապետարանի հետ 2 ամիս շարունակ մեր Երևանի 12 վարչական շրջանների երեխաներին պարգևել հեքիաթ։ Եվ այսպես բոլորը ունեցի դիգներ։